ամեն անգամ, երբ որ ես սկսում եմ միջոցառում, ամեն անգամ ես սիրտս թփթփացով վախով, որ ոնց եմ հավաքելու, բա որ չստացվի, բա որ 200 երեխայի հավաքվի, 800 ոչ, կամ հակառակը, թեկուզ մի երեխայի չհավաքվի, ոնց եմ անելու։ Հետո իհարկե Աստված ամեն ինչ բերում է գցում այնտեղը, որտեղ նախ վախերը Աստծուց չեն, եւ երկրորդ հերթին մենք ունենք հրաշալի ազգ։ Իսկապես ունենք, ու դուք գիտեք, ես ես գործը ամենաշատը ասել եմ ինչի համար եմ անում, որպեսզի ամեն անգամ տեսնեմ այդ մարդկանց ու հասկանամ, որ այդ մարդիկ կան, ապրում են մեր մոտ, Հայաստանում, Սփյուռքում, աշխարհով սփռված են ու իրանք կոչվում են հայ։ Այդ շատ կարևոր է ինձ համար։ Հիմա ասածս ինչ է, սիրելիներս, հարգելիներս, խնդրում եմ, այս տարին եթե դժվար չի, կիսվեք, դրեք ձեր աջերում, ուղարկեք ձեր գործատուներին, ձեր ընկերներին, ձեր ընկերներին, ովքեր օրինակի համար ունեն տեքստիլ գործարաններ, որ կարում են այդ ամեն ինչը, զբաղվում են ներմուծմամբ եւ այլ, որպեսզի մենք կարողանանք շատ արագ կերպով երեխաների սպորտային կոշիկի։ Ես հիմա ստորին անում եմ, բայց իմ ձեռքերը այսպես ստողում է, ուղեկին էի, քաշել եմ կանգնելու մեջ, որ հանկարծ վթարի չի ենթարկվեմ երեխու հետ։ Շունչս է երիկում։ Ուրեմն, երբ որ այդ ԿԳՄՍ-ից ստացանք մերժումը, այն անկիրտ նամակը հիշում եք։ Այդ տգիտությունը, որ մենք կապ չունենք, դիմեք օպերայի այդ Արամ Խաչատրյան համերգասրահի տնօրինությանը եւ այլն։ Դիմեցինք եւ մեզ ասացին, որ դուք պիտի վճարեք ու ասած չէ, օքեյ, լավ։ Պիտի վճարենք գումար, գտանք մի անգամից ընկերներ, ովքեր այդ 2 միլիոն, թե միլիոն 8-ը, մի խոսքով այդ 2 միլիոնին մոտ գումարը պատրաստ էին վճարել, վերցնել եւ այլն եւ այլն։ Մեր համար, որպեսզի մենք զովացերոսներ երեխեքի բան, այսօր զանգում է Նազարյանը։ Մի հատ իրան առանձին թեմա է լրիվ, այդ տեսակը, մի հատ առանձին տեսակը, ու ասում է, որ ոչ, մենք ձեզ փողովը չենք տալու, այտենց, որովհետև վերադասներս չեն թողում, որ ձեզ տանք շենք, մեզ փողովը չեն տալի։ Ուզեցինք իմանանք պատճառաբանումը, Զինան հարցրել է պատճառը ինչումնա, որ մեզ չեք տալի տարածքը, նույնիսկ գումարով այդ 2 միլիոն դրամը մենք վճարում ենք, պայմանագիրը կանգնենք, ասում են մենք պատճառ չունենք, չեք տալի, այտենց չենք տալի ու վсё, տենց հավարոշել։ Ես ուզում եմ հասկանամ, մենք երկրում ենք ապրում, թե բարդակնոցում։ Ես ուզում եմ հասկանամ, դուք զոված հերոսների երեխաների միջոցառմանը, որը չաջակցեցիք, որ ամաճար կայանա։ Մենք պատրաստ էինք գումարը տայինք շենքը վարձակալեինք, որպեսի շենքում այդ օրը մի օրը միջոցառման էինք։ Դուք չեք տալի, որ ինչ, որ անասուն եք, դուք ով եք ընդհանրապես։ Դուք ինչ իրավունք ունեք ընդհանրապես։ Դուք ինչ իրավունք ունեք ապրել այս երկրում, այս երկրում, որտեղ որ այդ տղերքը զոհվել են, որ ձեր նման տականքներ այսօր լինեն պաշտոնի, դուք ինչ իրավունք ունեք, հա։ Դուք ես ինչ օրը գցեցիք մեզ բոլորիս, ես բառը չունեմ ասել ընդհանրապես։ Երբ որ մենք առաջին օրը դերձին այդ գնացել էինք Նազարյանի մոտ, Արամ Խաչատրյան ամերիկասրահի տնօրինի մոտ, ես ասացի, որ Զինա Սմարտը մեզ բան չտալ, որտեղ ինքը տրամադրված չի, որ զոհված հերոսների երեխաների միջոցառում կայանա, որտեղ ինքը ռոպեն մեկ մեզ սենց հետ մեր հետ խոսում։ Դե դուք կարում եք, բանն եք անում, ցուցադրում եք, բան ինչ-որս տոնայնությամբ չի կներեք, դուք ես ինչ եք խոսում։ Ոստե կարում եք, կամ այդ ինչ տոնայնություն ա, կամ դուք ով եք, որ նստեքին քննարկեք իմ ստորիները, կամ ինչ-որ, դուք ով եք։ Այդ մարդու հետ արդեն ամեն ինչ բարձր, որ չունի ոչ մի բարձր level, մակարդակ, որ հարգանք զոհված հերոսի նկատմամբ եւ այլն եւ այլն։ Այդ իմ համար այդպես բարձր։ Զինային ասցի դուսալ, ասցի չտալ Զինան, չէ, օն, եթե չէ փողով կվերցնենք եւ այլն, մի կերպ ես տնից կդնեմ փող, դու կդնես եւ այլն։ Ասցի Զինա, այս մարդը մեզ չի տալու։ Չի տալու շենք նույնիսկ փողով, ասեցի չէ, չէ տալու։ Ու երեք արդեն Զինան պիտի գնար պայմանագիր կընկեր եւ այլն, ասել է դա չեմ կարա, ու հերախոսի ինչ ենս պատած։ Այսինքն մեր գործն էլ հետ են գցել եւս ինքնոր։ Չեք մարսել ուժով։ Դուք պատկերացնու եք արդեն ինձ մոտ 865 հերոս երեխա կա գրանցված, ովքեր սպասում են ու գիտեն, որ միջոցառումը կայանալու է։ Ու ես ասել եմ, որ անպայմանա կայանալու, ինչ է լինի, մենք անելու ենք այդ միջոցառումը, այդ գումարն էլ գտանք, մի անգամից ասի, կես հարցը լուծված է, վերջ։ Ու մեզ մերժում են անգամ գումարով տալ տարածք։ Այս մենք ով ենք ժողովուրդ։ Մի հատ ուզում եմ հասկանամ էլի։ Ես էլ միջոցառում չեմ ուզում անեմ ընդհանրապես այս երկրում։ Ոչ մի բան չեմ ուզում անեմ, որովհետև դուք ով եք։ Ով եք դուք, ո՞նց կարաք դուք իմ հայրենակիցը լինեք։ Այս շներ, թուրքեր, ո՞նց կարաք դուք իմ հայրենակիցը լինեք։ Ձեզ պիտի թաղեմ փոսերում ու նույնիսկ գերեզման ու անուն չունենաք, որովհետև դուք այդ երեխեքի պապաներին այսօր այսպես ու իրանց է տրորում անցնում, ինձ չէ։ Եղավ։ Չեմ ուզում շատ խոսեմ, որ շատ ավելի, չգիտեմ, այստեղ է սա։ Այն որ չգիտեմ ինչ ասեմ ձեզ։
Ես դիմում եմ ներքին գործերի նախարարություն եւ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին, ուզում եմ հասկանամ ինչ որ մեկից ես պատասխան կստանամ, ոնց կարա երկրում, մի երկրում որտեղ ժողովրդավարության բաստիոնը համարվում եւ այլն, այդ մեր ամեն ինչը։ Քիչա մերժեն զովացերոսների երեխաների միջոցառումը անվճար աջակցելու եւ շենք դրամադրելու, մի բանել վերևներից ասեն այդ Նազարյանենց, որ դրանց շենք չտակ։ Եթե այդպես այս երկրում լինելու, ասեք բարձրաձայն, մենք ելնենք ու գնանք բոլորս։ Թողենք ձեզ ձերոնցով։ Էլ ուրիշ բան չունեմ ասելու, ես ինչա կատարվում։ Ո՞նց թե Նազարյանը ասում է, դե կներեք, ինձ վերևներից ասել եմ, որ ձեզ չտանք շենք։ Դուք պատկերացնում եք, սա նորմալ է։ Հարցնում եմ, սա նորմալ է, թե չէ։ Ես անգամ չեմ ուզում հավատալ, ամենայն անկեղծությամբ լուր չեմ ուզում հավատալ, որ դուք ուղակի չեք տալի մեզ տարածք, քանի որ օրինակ ես իշխանամետ չեմ, չեմ կիսում ձեր հայացքները, համաձայն չեմ ձեր հետ, չեմ ուզում հավատալ, գիտեք ինչի, որտեղ ախր դուք դից երկիր չեք կառուցելու։ Եթե ձեզ քննադատում են, ուղեք ուղակի փորձեք ուղղել ձեր սխալները եւ ոչ թե արեքեն ինչ որ դուք քեզի չեք անում։ Ինչի են մարդը մեջ, որ ամենաշատն է հավատում, որ այս աշխարհը պիտի լավը դառնա ու հայ ամենալավ ազգնախեք, դուք ցենց սպանում եք մեջս ամեն ինչ, ինչի համար։ Բացատրեք ինձ, ինչի, որ ամենայն անկեղծ եմ, որ հասկանամ ինչի եմ, որովհետև չի կարա ձեր պատճառաբանությունը լինի վերևները մեզ շենք չէ, բա լավ դու չես քնելու գիշերը Նազարյանն քո երեխեքին չես նայելու, նոր տարում ո՞նց եք այդ բուդը կտրելու, ո՞նց եք նայելու ձեր երեխեքի աչքերին նվեր տալուց, եթե իմանալեք, որ 1000 զոհվածերս ու հերոսի երեխու միջոցառումը հարամեցիք ու չթողեցիք, ո՞նց կանա, ո՞նց վերադասներով ու բոլորով հանդերձ, ո՞նց։